Մարդ մեր Տիրոջը։ Ես իմ անունը ոնց որ իմացաք Աշոտա, իմ համար դուք շատ եք աղոթք արել։ Չեք ճանաչել, հիմա տեսնում եք։ Ես հիմա ձեր աղոթքի պտուղն եմ։ Որի համար ես սրտան շնորհակալ եմ երկնքի Աստծուն եւ ձեր աղոթքների համար։ Որովհետեւ ձեր աղոթքներով Աստված մեծ գործ էր կատարում, իրոք մեծ գործ էր կատարում։ Սիրներ, ես մի բան եմ ուզում ասեմ, Տերը կենթանի է։ Մենք կենթանի Աստված ունենք, քուրեր եղբայրներ ջան։ Մենք բաներ կա չենք հասկանում։ Մենք քայլում ենք մեր մտքով ենք քայլում, բայց ինքը Աստված քայլում է մեր կողքով։ Մենք չենք տեսնում իրան շատ ժամանակ։ Մենք մտածում ենք, ես մենակ եմ մնացել, դու ինձ թողել ես, դու ինձ ես նեղության մեջ թողեցիր, իհարկե մտքերել են գալիս է ձև շատ մտքեր, բայց Աստված ասում է, ես քեզ չեմ թողնում, զավակս, ես քեզ սիրում եմ, ու ինքը կենթանի, իր խոսքը կենթանի, ու մենք հավատում ենք այդ կենթանի խոսքին քույր եղբայրներ, ասում է երկինք ու երկիր կանցնեն, բայց իմ խոսքս չի անցնի։ Պատկերացնում եք, որտեղ որ կլնես, աշխարհի որ ծայրամասն էլ որ կլնես, իր խոսքը չի անցնում, գործում է իր խոսքը, քույր եղբայրներ, եւ խոսքը սկսում է, եթե դու ցանում ես, ես ուղղակի բերանացի ասեմ այդ տեղերը ժամանակի առումով, եթե դու ցանում ես հողի մեջ, ճիշտ հողի մեջ է ընկնում, այդ խոսքը սկսում է աճել ու դու տեսնում ես այդ խոսքը, նա երևացող է։ Դու տեսնում ես մեր աչքերը, որ բացվում են հոգու աչքերը, ու ես տեսնում եմ այդ խոսքը, քույր եղբայրներ, եւ խոսքը սկսում է կամաց, ինչքան ես ուտում եմ, խոսքը սկսում է իմ մեջ աճել, անկախ նրանից դու ինչ հավատացյալ ես, դու խոսքը կեր եւ խոսքը քո մեջը սկսում է աճել, ու դու տեսնում ես այդ խոսքի պտուղները։ Ինչպես եղբայրները ասեցին, քույր եղբայրներ ջան, դե Արմեն աղբորը ես մանկության ընկեր, իրար կողք մեծացած, դասամիջոցների միշտ իրար կողքն ենք լինում, բայց ես չեմ իմացել, որ ինքը հավատացյալ է։ Բայց ամբողջ դասարանը ծաղրել է, որ ինքը իրոք հավատացյալ է եղել։ Ես չգիտեմ ոնց չեմ իմացել, այդ ես չգիտեմ։ Հետո երբ որ ես ինքը որ իրոք կոմերտական չէր ընդունվում, ես դա հիշում եմ, մենք նախանձավորում ենք, որ կոմերտական լինենք, նախանձավորեի, որ պիոներ լինեի եւ այլն, դրա հակառակ կերպարն եմ ես եղել։ Հետո ես Ուկրաինայում ինձ մի հատ տղա ասեց, արի մի հատ գիրք եմ ճարի, ես չգիտեմ, որ Աստծո մասին գիրք կա։ Բանակում, Ուկրաինայում բանակում ինձ մի հատ տղա ասեց, գիրք եմ ճարել, մի հատ Բաբուլիայից գիրք եմ առել։ Արի կարդամ, լսի։ Մեկ այս գիշեր չեն քնելու, ասի լավ, կարդա լսեմ։ Կարդաց ռուսերեն բարբառով էր, չհասկացա, բայց բոգ բառը, որ լսեցի, ասեցի ուրեմն Աստծուն գրքի մեջ էր կա գրած, Աստված իր գիրքը ունի։ Ասի ինչ կլինի, այդ գիրքը տուր ինձի։ Ասես վաղը կտամ։ Հաջորդ օրը գնում եմ, որ վերցնեմ այդ գիրքը, տեսնում եմ այդ եղբայրը, այդ տղեն չկա, իրան ուղարկել են լրիվ ուրիշ քաղաք, ուրիշ չաստ։ Ու ես գնում եմ երեխայի նման, ես մի հատ սեյնակ ունեի, մտնում եմ այդ սեյնակը ու սկսում եմ լաց լինել։ Ասում եմ Աստված, ասում եմ, քո մասին փաստորեն գրքի մեջ կար, այդ մի հատ գիրքն էր, բայց ես կուզենայի այդ գիրքը ունենայի, կարդայի քո մասին, բայց ես չունեմ ու զրկվեցի այդ գրքից, ու տենց լացում եմ, մի ամիս հետո գալիս եմ Երևան, պատահական տեսնում եմ Արմեն աղբորը, եւ տես գրկախառնում ենք, ու Արմեն աղբորը ինձ ասում է, հավատում ես Աստծուն, ու ես գիտեմ ինքը ինձի ձեռը առնում։ Ասում եմ, հավատում եմ, սա ջղայնացած, ասածդ ինչ է, եթե ձեռս առնում ասա, ասած վերցրե այս գիրքը, ու վերցնում եմ այդ կտակարանը քույր եղբայրներ, ասում եմ, էսի Աստծո մասին գիրքը, ասում Արմեն, մի ամիս լացել եմ ես այս գրքի համար, որ ես այս գրքից ունենամ, դու ինձ նվիրեցիր այս գիրքը, քույր եղբայրներ, այսօր Աստված մեզի տվել է ոչ թե միայն գիրքը, այլ խոսքը, որ ես ունենամ իմ սրտիս մեջ։ Տերը օրհնի մեզ բոլորիս։ Ես կնոջս հետ եկա, կնոջս ժպիտով, ամերիկյան ժպիտով, ասացին բարի գալուստ Ամերիկա։ Ես մտածեի սա ինձ էլ կասեն, իսկ ինձ ասացին բարի գալուստ, քեզ կալանավորում ենք։
ասացի լավ, ու տենց ինձ տարան, կինս Ամերիկայում էր, ես արդեն Բերթերում, մոտավորապես մի 10 այդպես Բերթեր են տեղափոխել, մի Բերթից, մի Բերթից, էդի հետո ես հասկացա, թե ինչի համար էր այդ բանը, մի խոսքով, որ տարան արդեն, ընդեղ ասեցին, մեզ նստասրեցին սամալյոտները, այդ բռնավորների սամալյոտ, ու տարան ցեփերով, բաներով, ու տարան Տեխաս, կողքս մի հատ թուրք կար, մի փոքր ռուսերեն գիտեր, ասաց մենակ Տեխաս չտանեն, ասաց ուր ուզում են տանեն, ու հանդե հարցրեցինք տանում են Տեխաս, ասաց ընդե Տեխասում երկու հատ բերդ կա, մեկը լավն է, մեկը վատն է, մենակ վատը չտանեն, հետո իմացանք, որ տանում են հենց այդ վատը, ու գնացինք, ընդեղ հայեր կային, մենք մոտավորապես 8 հոգի հայ ենք, ես սկսեցի Աստծո խոսք, երբ որ վկայեցի, երկուսը աթեիստ էին հայերից, մեկ ասում էր, ես իմ մոմը, որ վառում եմ, հերիք է, էդի ինձի բավարար է, մյուսն էլ ասում էր, այ ախպեր, ասում էր, ես հովանավորում եմ, ինքը մեծահարուստ էր, ասում է, ես հովանավորում եմ առաքելական եկեղեցու, ես ինչ եկեղեցուն, ես ինչ քահանային, ես հովանավորում եմ, ուրեմն ես չեմ փրկվի, դու ես փրկվելու, ես այսքան փող եմ տվել քահանային, վերջը, ամեն մեկը մի պատճառ բռնեցին ու բոլոր հայերը շրջվեցին մեջքով դեպի ինձի ու ասացին մենք ախպեր ջան, այդ թեմայով մեր հետ մի խոսա վերջ, այդ թեման փակում ենք, Աստծո մասին թեման փակում ենք, Միջայլոց մի բան ասեմ, որ եղբայրներ ջան, երբ որ եկել եմ, ես անգլերենից ընդհանրապես 0 եմ եղել, ես ընդհանրապես ոչ մի բան չեմ իմացել անգլերեն, բառ չեմ իմացել, ու երբ որ եկանք մեզ գրքերը, որ ես ունեի Աստվածաշունչ, հաստկազմով, ցեփով իմ գիրքս ունեի, սենց հերթով կանչում են, բոլորս տե նստած են, հերթով կանչում են, ավցեր ասում է, այս վերջերից որը իրավունք ունես վերցնես, իմ Աստվածաշունչը, երբ որ ես տեսա, ասեցի, խնդրում եմ, էլի Աստվածաշունչը տուր, սս ձեռով, բանով ասում եմ, էլի տուր, էդի իմ Աստվածաշունչն է, չէ ասեց, կազմը հաստա, ցեպ կա, իրավունք չունենք, այս բերդում իրավունք չունենք եզի տալու, ասեցի, ես բան եմ ասեցի, հիմա ռուսերեն եմ խոսում, մտածում ես, թե դե որ հայերեն չի հասկամ, կարող է ռուսերեն հասկանա, ասում եմ, ես թարս եմ լրիվ ասում էլի, ասում եմ, պրապավեդնիկ, ասում եմ, ասում հա, պրապավեդնիկ, ասում եմ, պրապավեդնիկ ինք չի հասկամ, ասում եմ, պաստր, ասում եմ, հա, ես տե չխարդում եմ, հետո շփոթվում եմ, հետո առաջ անգամ եմ դե բերդ նստում, խոսքի ամեն շփոթվում եմ, ասում հա, պաստր, պաստր, բան, վերջ, ասում չէ, մեկա չենք տալու, գիրքը չենք տալու, ու տենց գնացինք ընդեղ, դե իմ Աշոտ անուններ մի քիչ ստեղ էյա չէ կարդացվում, էշոտ, տես տարբեր բաներ են ասում, ասեցի չէ, էդի չի իմ անունը, ասին օքեյ, ասին մենք ես պաստր գիտենք, տես պաստր կկանչենք ու տենց ածական անունս մնաց պաստր։ Հիմա գիրք չունեմ, սիրելներ, Էդի ամենասարսափելի, երկրորդ սարսափելի բաներ, մի հատ հավատացյալ չկա, մի հատ գիրք չկա, ու ես մտածում, ասում Աստված իմ, էսի իմ կյանքի արդեն վերջն է, սրանով երևի կվերջանա, ու ես սրանով սենց կավարտվի իմ կյանքս, ու տես տխուր նստած եմ, լացում եմ իմ ներսս, լացում եմ, ասում եթե գոնե ես գիրք ունենայի, ունդեղ միտք է գալիս Մատթեոսի 25-րդ գլուխը, որ յուղ ունես, թե չունես, ու ես մտածեցի, Տեր, ես յուղ ունեմ, թե չունեմ, ու սենց իմ մտքիս մեջ սկսում եմ Աստծո խոսքը կրկնել, Աստծո խոսքից համարներ եմ կրկնում, ասում հանկարծ չմոռանամ ես, հանկարծ այս յուղս էլ չպրծնի, Աստված իմ, հանկարծ բավոր մոռացա ու վсё, ես իմ կյանքի վերջն է, ու ես լացում էի, մի օր տեսնեմ, մոտավորապես ինձնից մինչև եմ պատը, մի 10 մետրի վրա, մի տղա տենց գիրքը բացած կարդում է, ես տեսա, որ ստիծնդից հեռվից տեսա, որ ինքը Աստվածաշնչի նման է, սս կտրված։ Երբ որ տեսա,
կրավատների վրայով վազելով գնացի դեպի այդ տղան։ Այդ չնայեցի վրով եմ ասնում, բան, գիրքը որ տնաս ոնց կվազես, վազեցի գնացի, ասեցի, please ասեցի, էսի Բիբլիա ասեց, հա, հարցրեցի, ասես Կուբայից եմ ես, կուբացի էր, ասի խնդրում եմ, տուր այդ գիրքը ինձի, տուր կարդամ, վերցրեցի իսպաներենա, ու բացած էր ենտեղը Թեսաղոնիկեցիս, մերը Թեսաղոնիկեցիս, բարերկասս նայում եմ նմանը, ասում եմ ոչինչ որ չեմ հասկանա, կարևորը ես այս ճաշը կուտեմ, կսկսեմ կարդալը, լատիներեն կարդալը հեշտ է, ոնց գրված է այդձև կարդում ես, բայց դե շատ բաներ կա դե չես հասկանում, բայց ասի ոչինչ, հետո որ տեղերը հիշում եմ, ես բացում եմ այդ տեղերը ու սկսում եմ կարդալը, իրան ասեցի, արի գնանք աղոտ կանենք, մենք սեյնակ ունենք, ամեն բերդ ունի մի ասենց սեյնակ, որտեղ որ մուսուլմանները այդձև հավատացյալները աղոթք են անում, մուսուլմանները այդտեղ նամազ էին անում, ասի արի գնանք այնտեղ աղոթք կանենք, ասես գնանք, ու գնացինք մենք այնտեղ աղոթք կանելու, մի հատ եգիպտացի եկավ հետներս, ասեց ես էլ գամ, ասեցի արի, մի հատ էլ ուրիշ լատինոս եկավ, ասեց ես էլ գամ, ասի արի, ու հիմա ես այդ կուբացուն ասում եմ դու աղոթք արա, ասում եմ չէ, ասում եմ դու աղոթք արա, ասում եմ ախպեր ես չեմ կարող լեզու չգիտեմ, բացատրում եմ ձեռով բան, ասում չէ դու աղոթք արա, ինքը ասում է չէ, դու աղոթք արա, դու պաստոր ես, ասում եմ դու աղոթք արա, ու ես հիմա որ պետք է աղոթք անենք, ես հիմա պետք է հայրեն աղոթք անեմ, հետո մտածեցի, ասի Աստված ջան, ասեցի, մեկը հայրեն աղոթք անեմ, ոչ մեկ չի հասկանում, բռնեմ Սուրբ Հոգով աղոթք անեմ, ու սկսեցի Սուրբ Հոգով աղոթք անել այդ սեյնակի մեջ, երբ որ Սուրբ Հոգով աղոթք արեցի, այդ Սուրբ Հոգու զորությունը իջնում է, ես մոռանում եմ, ես որտեղ եմ գտնվում, ու զորությունը իջել է մեր բոլորի վրա, ու սկսում եմ Սուրբ Հոգով բարձր ձենով, ես իմ ձենս էլ բարձր է տենց, բարձր ձենով աղոթք եմ անում, դու մի ասա այդ պատից, այդ սեյնակի պատը ապակուց այնյան բոլորը հավաքվել են ու նայում են, ասեք, ես դե չեմ մանում, երբ որ աղոթքը տենց արեցինք, զորությունը իջավ, բան տենց աղոթք արեցինք, հետո վերջացրեցինք աղոթքը, ես դուրս եկա, այդ թուրքը, որ ասում եմ մի փոքր ռուսերեն գիտեր, եկավ ասեց, ու ասեց, արա, you good mola, ասեց, ես ես մոլա կյանքիս մեջ չեմ տեսել, որ մոլան սենց աղոթք անի, ասեց, դու good mola, ասում ես մոլա չեմ, չէ, ասում եմ, ես չգիտեմ ինչ ես, բայց դու good mola ես, ասում եմ, բան, սենց ուրախացել է, ու ըտեղից Աստված սկսեց իրա գործը, քոր եղբայրներ ջան, Են որ Աստված են որ փոքր կայս լինում է, մնացած կրակ արդեն Տերը անում է, չէ։ Ու սկսեցին լատինոսները հերթով, մենք էլ ենք ուզում գանք աղոթք անենք։ Սի օքեյ, եկեք աղոթք անենք։ Ու այդտեղ մոտ 10-15 հոգիս կանգնած կտեղավորվենք, ինքը փոքր սեյնակ է։ Դարավ 5 հոգի, հետո 10 հոգի, հետո 100 հոգանոց տեղ է, էլի։ Հետո 15 հոգի արդեն տեղ չենք անում, առաջարկություն եղավ, որ հենց դրսում էլ անենք, ինչ կապ ունի, բոլորի ներկայությամբ անենք, ասեցինք լավ, ու տես կազմավորվավ, արդեն լիքը մեծ ժողովուրդ եղավ, բայց մինչև այդ կազմավորվելը, մի բան էլ եմ ուզում ասեմ, տիրոջ փառքի համար, քույր եղբայրներ, ես այնտեղ տեղ չկա, տես քայլելու, փոքր տեղ է ու տես քայլում էի, աղոթք էի անում ինձ համար Ես աղոթք եմ անում ինձ համար, մեկ է տենում եմ Սուրբ Հոգին աղոթք անում այդ ժողովրդի համար։ Ես աղոթքը կանգնացնում եմ, ֆրցնում եմ ինձ համար աղոթքը, ասում եմ երևի տենց ստացվավ էլի, հետո տեսնում եմ Սուրբ Հոգին ֆրցնում է այդ աղոթքը ժողովրդի համար, ասում եմ Աստված իմ, ասում եմ հայրը չեն ընդունում, մի կողմից ճիշտն ասած ուրախացա, ասեցի հայրը չընդունեցի, ես էլ լեզու չգիտեմ, всё, Տերը ինձի կազատի ստեղից շուտ։ Էլ ստեղ իմաստ չունի էլի իմ մնալը, էսի լավ էր։ Ու սենց ուրախացել եմ, հիմա այտենց աղոթքը որիթում ասում եմ Տեր Աստված հայրը չեն ընդունում, ես էլ լեզու չգիտեմ, իմաստը որն է ստեղ որ ես աղոթք եմ անում կամ ինչ-որ մի բան, մեկ էլ Տերը պարզ սենց ասեց ինչի, դու ես խոսացողը։ Ասեցի չէ, բայց դու գիտես որ ես ընդհանրապես լեզու չգիտեմ։ Ու Տերը ցույց է տալի այնտեղ երկու հատ թուրքի ասում եմ, իրանք պիտի լինեն քո թարգմանիչները։ Ասում եմ, Աստված իմ,
Դա աննարին բան է, չի կարա։ Ուրեմն մի թուրքը խոսացել է, մի թուրքը աթեիստ էր, ռուսերեն գիտեր։ Մյուս թուրքը նամազանող էր, ինքն էլ անգլերեն գիտեր լավ։ Հիմա ասում եմ մեկը աթեիստ է, մեկը նամազանող է։ Ես եթե իրանց ասեմ Հիսուս Քրիստոս եկեք թարգմանեք, դա հնարավոր բան չի, ու ես չեմ լսում Տիրոջը։ Նորից շարունակվում է, մի օր երկու օր նորից Տեր ասում է, գնա մոտեցի իրանց ու ասա, որ իրանք պետքա թարգմանեն։ Ես ասում չի լինի Տեր, նախ իրանք կասեն, առաջինը կասեն, գնա թող քո հայը թարգմանի։ Ես այդ ձև եմ մտածում։ Երկրորդը կասի, ես խի պետքա Քրիստոս թարգմանեմ։ Երրորդը կամ թուրքը խի պետքա թարգմանի։ Բայց դե Աստծո գործը որ լինում է հետաքրքիր է, չէ՞, ասենք Տերն է որ անում, քո եղբայրը, Տերը կենթանի է, անկեղծ եմ ասում։ Մի շաբաթ այտենց անդադ որ ասես Տերը, ես սենց մի ձևով ասեցի, Տեր Աստված ասի, դու հիմա իմ հետ ես, ես հիմա գնում եմ մոտենամ այդ երկու թուրքերին, դու անձամ կլսես, որ իրանք կմերժեն, ու ես վերջ ազատ եմ արդեն։ Ու ես գնացի այդ երկու թուրքերին ու ասեցի, լսեք ասի, ես պետքա Հիսուս Քրիստոս քարոզեմ ու դուք պետքա թարգմանեք, համաձայն եք։ Այս երկուսը իրար նայեցին դեմքին, ասին, օքեյ, համաձայն ենք, ինչի՞ չէ։ Ասում եմ, լսի, դուք կարող եք ճիշտ չհասկացաք, ես պիտի Քրիստոս, Հիսուս Քրիստոս թարգմանեմ, դուք մուսուլման եք, դուք կգաք ինձ համար Հիսուս Քրիստոս կթարգմանեք այդ բանը, ես պիտի քարոզեմ, դուք կթարգմանեք։ Ասին, հա, բայց ինչի չենք թարգմանի։ Ասի, այ քեզ բան Աստված իմ։ Ու այդ այն կուբացին, որ ասում է սկզբից, ոնց որ ինքը դարավ իմ օգնականը, միշտ ինքն էր հավաքում ժողովրդին, տենց խոսում ենք, ասեցի բոլոր ժողովրդին հավաքի, ու մենք պետքա դուրս ելենք, դուրս այսքան այս այնակի չափ տեղ ունենք, բիտոն, որտեղ ֆուտբոլ էին խաղում, բասկետբոլ էին խաղում, ասի դուրսը հավաքի բոլոր ժողովրդին։ Մոտավորապես մի 70 հոգի տենց հավաքվան, նստան գետին, դե աթոռներ չկա, բիտոնին տենց նստան, ու հիմա պետքա թարգմանվի Աստված իմ ասեցի, կարող է չստացվի, ես չգիտեմ, որտեվ քանի թարգմանություն պետքա լինի, հիմա նայեք քանի թարգմանություն էր, ես քարոզում էի ռուսերեն, այդ թուրքը քարոզում էր ռուսերենից թուրքերեն, մյուս թուրքը թուրքերենից քարոզում էր անգլերեն, մյուս լատինոսը անգլերենից քարոզում էր իսպաներեն, ու ասում էի Տեր Աստված, հիմա ո՞նց կլինի այդ կլսվի արդյոք ժողովրդի կան, բայց ճանճի տզոցներ լսվում, ձեն չկար, բոլորը ուշադիր լսում էին, բոլորը փառաբանում էին, վերջում որ մենք աղոթք արենք Տիրոջ զորությունը իջավ բոլորի վրա, այնտեղ հնդիկներ, եգիպտացիներ, ազգեր տարբեր, մոտավորապես մի 50-10 կար ընդ, բոլոր սենց լսում էինք, ասենք, բացի հայերից, հայերը չմտան իհարկե, չեկան, հայերը այնտեղ էին։ Ուրեմն ու այդ զորությունը իջավ բոլորի վրա ու սկսեցինք աղոթք անել, փառաբանել Տիրոջը, երկրպագել Տիրոջը, ժողովուրդ ջան, ու սկսեց պաշտամունքները։ Ես եկա այդ թուրքերին մի էլիտես մարկորեն բան արեցի, ասեցի այնտեղ մոտս դաշիրակ կա, Մարուչային ասում, չգիտեմ, այն որ երմանջուրը լսնում ես, վրեն փլավա դառնում, տեսած կարող է լինեք։ Էդի այնտեղի խորովածնա Այդ ինդեղի ամենահամով բանն է, այդ ինդեղի խորովածն է, մոտս մի քանի հատ կար, ասեցի ես չեմ ուտի, տանեմ տամ այդ թուրքերին, որպես ոնց որ կաշարք, ճիշտն ասած հա կաշարք, ասի կաշարեմ, թող մյուս անգամ էլ, դե վսյոտիկի թուրք էլ, կաշարեմ մյուս անգամ էլ կթարգմանեն, ու ես տվեցի այդ դաշիրակը, այդ Մարուչան տվեց իրանց, ասի ես ուղղակի նվեր եմ ձեզ եսի բերել, մեկ էլ իրանք սս նայեցին ինձի, ասին Աշոտ, չի կար այսի լինի, մենք չենք կարա ընդունենք, երբ որ դու խոսում էիր, մենք թարգմանում էինք, մեր ջանը փշաքաղվում էր, մենք զգում ենք, էսի Աստծո ներկայությունն է, Աստծո զորությունն է, ես Աստծուց ոնց այս բանը վեկալեմ, դու ոնց ես ինձի համարձակվում տաս այս բանը, ես չեմ վեկալի այդ բանը, ու էդ էլ չվերցրեցին, ու ես տես փաթաթվեցի իրանց, ասեցի, նայեք ասեցի, դուք Աստծո համար մի բան եք անում, մեր Աստված այս ձև բան ասում, եթե մեկին մի սառը ջուր տաս, Աստծո մոտ գնահատվում է, դուք Աստծո գործ արեցիք, Աստված ձեզ ողորմություն անելու, դուք ազատվելու եք,
ասես չէ, այդ բանը հաստատ չի լինի, բայց հավատում ենք, որ քո Աստվածը կենթանի է, մեծ է, բայց դժվար այդ ազատվենք։ Ու եկավ պահը, իրոք փագեր, արդեն Տեխասը լրիվ սենց գլուխոյ փագա, եկավ այդ երկու թուրքերն էլ ազատվեցին։ Ես ուրախացա, բայց ես այդ մեծ սեյնակը լացում էի, ասում էի Տեր, բայ ես։ Իրանք ազատում են, բայ ես։ Ու տեղից սկսեց արդեն լատինոսներն էին գալիս, ասում էին պաստոր, արի գնանք մի հատ աղոթք անենք, ես էլ ազատվեմ, ասում էի լավ։ Գնում էինք աղոթք էինք անում, ինքը գալիս էր մեկի, ես ազատվել եմ, փագա, լրիվ փագա, ես ազատվել եմ։ Ես ուրախանում էի, ալելույա, ալելույա, բայց այդ մեծ սեյնակը լացում էի, ասում էի, բայ ես։ Անգամ սեյնակից հելել եմ, անկեղծ եմ ասում, սա եւ խոստովանություն եմ անում, սեյնակից հելել եմ, ասել եմ Տեր Աստված, այլ ոչ մեկի համար ես չեմ աղոթելու, ոչ մեկի համար սեյնակից հելել եմ, մի հատ եգիպտացի եկավ, ասեց պաստոր, please, այդանք աղոթք անենք, ու ես սենց անկախ ինձանից գնացի, նորից աղոթք արեցի, ես հիմա գիտեմ հաստատ, որ ինքը հելնելու է, ու ինքը հելավ, ու ես սկսեցի նորից լացելը, ասի Տեր Աստված, բայ ես, ու այդձև շարունակ, տենց արդեն մոտ 7 ամիս, արդեն այդ թարգմանիչները գնացել են, արդեն եկել են ուրիշները, տենց փոխվում էր, շատ արդեն ով գալիս էր, նոր հոգի, տենց նոր մարդ էր գալիս, ինքն էլ էր գալիս էր, ապաշխարում էր, հետո հետաքրքիրն էր, որ ասենք, գիտեք, ընդհանրապես այդ բերդում, որ քեզ կան ասեն, դու արդեն հիմա դուրս ես գալի, ինքը մի րոպե առաջ վեշերը ավակած կանգնած է դռան մոտ։ Արդեն այդ մեր խումբը, որ կար, պատրաստի հոգին, ես ասում եի Աստված իմ տեղերներ, եղբայրներին կանչեի, գային ջրի մկրտության պատրաստի հոգիներ էին, լացով ոնց էին աղոթքանում, իրանք նարկոմաններ էին, այդ գանգստերներ էին, բաներ էին, էլի նամանանք լատինոսներ, ամեն մեկ իր նակոլկեն բան ուներ, բայց ոնց էին երեխու պես ու խոստովանում էին, ասում էին մենք թողելու ենք ամեն ինչ, մենք պետք է այդանք Հիսուսին ծառայենք։ Սիրելիներ, այնքան հետաքրքիր է ուղղակի այդ բանը, գալիս էր աֆիցերը ասում էր դու ազատ ես, հել որ գնանք, արդեն քեզ տանում եմ որ ազատություն, ասում էր ինձի 10 րոպե ժամանակ տուր։ Ասում էր այդ տղա, հել գնանք, չէ, ասում էր 10 րոպե, մինչև 10 րոպե ժամանակ չտաս չեմ էլի։ Մենք հավաքվում ենք բոլորս, ինքը տես սովորացրել էի։ Ինքը գալիս էր, ուրեմն մենք շրջան էինք ասում, ինքը գալիս էր մեր մեջտեղը չոքում էր։ Աֆիցերը ասում էր ժամանակ չկա, ասում էր չէ, միջև աղոթք չանեն, մենք աղոթք էինք անում, ինքը խոստովանում էր, մենք աղոթք էինք անում ու վերջում բարևում բաժանվում էինք ու ճանապարհ էինք դնում։ Այդպես ամեն մի անդամի, արդեն մեր ընդեղի անդամին։ Հետո իրանք որ գնացին, արդեն ուրիշներ եկան, տենց աֆրիկացիներ եւ այլն, ես արդեն իրանց ուղակի համարներն էի տալիս, այլ թարգմանիչ չկար, համարներն էի տալիս, ասում եմ, ես համարը կարդացեք, իրանք կարդում էին այդ համարը ու իրանք խոսում էին։ Ես արդեն գրքով բան էի անում եւ մի բան էլ ասեմ սիրելիներ, ուրեմն քանի որ ես գիրք չունեի 4 ամիս գիրք չեմ ունեցել, միշտ լացել եմ։ Հետո արդեն Աստծո ողորմությունով կինս իմացավ ինձ ձև կարա ուղարկի, կինս իր գիրքն է ուղարկում, բռնում են իհարկե կազմապոկում են, ես այդտեղ սենց ինքը շամպույնի բաներ այսի, մոտս պահել եմ այս գիրք, շամպույնի վրի էտիկետ կեքնա, այդ A4 ֆորմատի թուղթը վերցրեցի, հիմա ինձ շամպույն էր պետք, ես մի բերան ասացի, թե մուսուլմանները, թե լատինոսները վազելով գնացին ամեն մեկը մի շամպույն վերցրեցին, որ յանում լողանում են, բերեցին այս էտիկետ կեքը տվեցին ինձի, որ ես այս գիրքս կազմեի անպայման, որ չփչանար գիրքս։ Ու ես մի օր նստած եմ, Տեր ասեց, պետքա խոսք, այսօր դու ես խոսալու։ Ասում Տեր, թարգմանիչներ չկան, ես ինչ կարամ անեմ։ Ուրեմն այնտեղ նկարիր ինքդ կա, մարդիկ գալիս են նկարում են, ոնց որ զբաղմունք էլի։ Մեկ է Տերը ցույց տվեց, ասեց նկարի։ Քարոզը նկարի։ Ասի Տեր ջան, ես ընդհանրապես նկարել չգիտեմ։ Ասեց ես քեզ ասում եմ քարոզը նկարի։ Ասի Տեր Աստված, ախր ոնց կարամ, ոնց որ հիմա մեկին ասեմ, արի գնա սրտի վիրահատություն արա, ես այդքան հեռու եմ նկարելուց։ Բայց որ Տերը ասեց, ես վերցրեցի այդ մատիտները ու այնտեղ սրանք թղթեր են, բժշկի թղթեր են, որ բժշկի ես գրում, բան, տես տարբեր թղթեր են, վերցրեցի, տես սենց մի բան արեցի ու նկարեցի այս
Մատթեոսի 25-րդ գլուխը։ Սիրներ։ Ես չգիտեմ, հիմա ես պրոֆեսիոնալ չեմ, սա լամպերն է, ու ես գնացի սրանով մտանք այդ սեյնակը ու սկսեցի այս ձևով նկարներով մի հատ էլ ծառն եմ նկարել միտեղ պտուղներով, միտեղ առանց պտուղի ծառը, ու սկսում էի նկարներով, սկսում էի Աստծո խոսք խոսալ։ Այստեղ նայեք, մի լամպը յուղը քիչ է, շատ փոքր լույս է տալի, ինքը լույս չկա համարյա, այս մի լամպը, այս լամպերին ծանոթ եք, չգիտեմ ամերիկացիները ծանոթ եք լամպերին, մենք ծանոթ ենք դրա համար, այստեղ հետաքրքիր է, լամպն է, մեջը յուղը հավաքված է, ու լույս է տալիս, իսկ էսի ամանով նաև յուղը հավաքված, որ մեզ եղբայրը որ ասես խոսքը պետք է ուտենք, իրոք այս ամանով յուղը պետք է հավաքենք, սիրելիներ, Տերը կենթանի է, Տերը խոսում է մեզ հետ ամեն ձևով, ես չէի պատկերացնում, որ այդ ձև բաներ պետք է լինի, բայց Տերը կենթանի է, հետո ինձի բերեց, ես արդեն որ շատ բաներ, ասում էի Աստված իմ, ես ուրեմն երբ որ 90 թվականին ապաշխարել եմ, մոտավորապես 22-23 արդեն տարեկան դառա, 92-3 թվականին, ես կարդացի մի հատ գիրք, որ այնտեղ գրված է, որ այն արտնությունը սկսում է ինձանից, ովքեր որ կարդացել են, գնում է Աֆրիկա, գնում է այսիշ տեղերը, այլ ազգիներին քարոզում է, վկայում է, ու նեղություններ ու բաներ, ես միշտ աղոթում էի, ասում էի Աստված իմ, տար ինձ տենստեղ, բայց ես այն ժամանակ 22 տարեկան դու ջայել, երանդուն ուժը տեղը, ասում էի Տեր Աստված, ինչ կլինի, տար ինձ տենստեղ, մեկ էլ որ լսում էի, որ եղբայրները բանտերն էին գնում, ասում էի Տեր Աստված, ունես կուզենամ բանտերում քարոզեմ, բայց սես չէի ուզում, ես, իմ ուզելը գնայի բանտում քարոզեի ու դուրս գայի, բայց սես բան ես չեմ Բայց Աստված բաներ կա, որ քո աղոթներդ լսվում է, հետո գալիս է, ու մի բան էլ եմ աղոթ քարել, էդի հետո կլինի երևի։ Ուրեմն մեկ էլ աղոթել եմ, որ ես մեկ ասես թե նես մարդը մեռնում է, պիտի մեռնենք, ասենք, նահատակությունով, նախանձավորեմ նահատակությունով մահանալը, կարող է էդ էլ մի օր էլ գա, էդ էլ լինի։ Եվ մի բան էլ ասեմ քո եղբայրներ Մահանալը էդի վատ բան չի, ես ինքս որտև մահացել եմ, կենթանացել եմ, մեր խմբում մի հատ Սիլվա քույրիկ ունենք, ինքը հիվանդ էր, Չարբախի փոսից, գիտեք, այդ քույրիկին տանում էին դիվանից դնում էին կրավաթին բերում էին դիվանը, Այս Սիլվա քուրիկը անդադ մեկ է սկորին տանում էր, սիրտը վատ էր, արդեն ինքը լավ չէր զգում բան, անդադ գալիս էր, ասում էր, աշոտ եղբայր, փառք Տիրոջը, այսօր է Տերը ինձ կյանք տվեց, ասում էի փառք Տիրոջը։ Այդ մի օր էլի որ տարան սկորով գնացի իրան այցելության, ասեց աշոտ եղբայր, փառք Տիրոջը, Տերը էլի ինձ կյանք տվեց։ Ասի այ Սիլվա քուր, հլսի մի հատ բան քեզի ասեմ։ Ասեց ասա Այ քուր, ասի քեզի ձեռ է տալիս սենց, դիվանից տանում են, կրավաթից բերում են դիվան, ասես դե ես իմ, ասի այ քուր չես ուզենա, թռնես, վազես, ուրախանաս, փարթաս, ասես ոչ չեմ ուզենա, բայց ես ո՞ս կանամ, այ ցավը տանեմ ասում եմ, բայց էդի անկախ ինձանից էր, էլի չեմ ասում բոլորի համար տենց բան անենք, էդի անկախ ինձանից ասեցի, ինքը մի հատ պարտք ուներ, մեկի հետ հաշտ չէր, ասի երկրի վրա պարտքը տուր, Տերը քեզի թող վերցնի, գնա անդե քո համար թրվրա ուրախացի, ինչ ես եկել ես դիվանից կրավատ, ասես կլնի է ձև, ասի ինչ չի լինի, այ քուր ջան, արի աղոթ կանենք, թող Տերը քեզ վերցնի, համաձայն ես, համաձայն եմ, աղոթ կարեցինք 3 օր, հետո Տերը վերցրեց, մի հատ ընեց ուրախ զվարթ թաղում ենք արես, բոլորս ուրախ ենք, բոլորս փառաբանում ենք Տիրոջը, մի հատ եղբայր իմացավ, մեկ է զանգեց, աշոտ աղբեր, Զոքանչս արի մի հատ աղոթ կար, էլի զոքանչս համար, ասի, այ Միշա ջան ասեցի, այդ ձև չի լինի, այ աղբեր ջան, չէ ասես, գիտեմ ինչ ես ասում, չեմ ասում, որ զոքանչսա դրա համար աղոթ կանես,
Ասма բայց դե արդեն 90 քանի տարեկան էլի արի աղոտ կարա, ճիշտ ասած դե գնացի աղոտ կարեցի, ու տես հանձնեցինք տիրոջը, ասեցի հեսա եղբայրները կգան, վաղը կգան, խոստովանությունը խոստովանությունը վեկալեն, հաջորդ օրը գնաց տիրոջ մոտ, քույր եղբայր ջան, երկնային թագավորությունը մեկ ուրիշ բան է, օրհնյալ լինի տիրոջ անունը, մեզի Աստված երկնքի համար է կանչել, ստեղի համար չի կանչել, որ մենք միշտ փառաբանենք։ Եվ մի հատ էլ լավ վկայություն անեմ ժամանակի առումով, որ բան չանեմ։ Հա? Բանտից ոնց ազատվեցի։ Ուրեմն այս Տեխասից հրաշքով ինձի ուրեմն բոլորին տանում էին Տեխասի ավելի ուրիշ բանտեր կա, տանում էին այդ բանտերը։ Ես արդեն 7 ամիս էր այդտեղ նստել էի ու տենց ասում էի Աստված իմ կա ավելի դժվար տեղ, տար ինձի ավելի դժվար տեղ։ Արդեն տես լացով այդ ձև էի աղոթում, ես գիտեի, ես չեմ ազատվելու, անկեղծ ասած ես գիտեի, որ ես պետքա կմահանամ, հենց բանտում էլ կմահանամ։ Ինձի բերեցին հրաշքով Կալիֆոռնիա, բայց այդ Կալիֆոռնիա Սիթին էդի ավելի վատ տեղ էր, քան Տեխասը, անկեղծ ասած։ Էդի արդեն սենց կամերաներ, լրիվ բանտային, ասենք, վիճակ, լրիվ ընդեղ հացը, ամեն ինչը սենց լրիվ չափով, ձևով, մի խոսքով, ոչ թրաշվելու բրիտվա ունես, ոչ եղուն կտրիչ ունես, բանտային վիճակ լրիվ։ Այդ էլի տենց 100 հոգանոց տեղ է, բայց 3 ժամ 1 մտնում եք կամերաները, դռները փակվում է, երկաթից դռները փակվում է, ու 2 հոգի ամեն բանում, տես մի ժամ պետք է մնաս, մինչև հաշվար կանեն։ Ես ներքևն եմ քնում, վերևը մի հատ հնդիկ է քնում։ Ինքը սինկ է, սինկ, այսինքն քրիստոնեան հավատում բան, այդ դրանից է։ Հա, այդ գլխին որ բան կա դրած, այդ հնդիկներից է։ Ու հիմա այտենց ես ինքը իմացա, որ ես քրիստոնյա եմ, ասեցի ես իմ բիբլիան է, բանն է, այդտեղ տվեցին բիբլիաս, այդտեղ տվեցին, լավ էր։ Ու այդ իմ գիրքս էր, իմ բիբլիան էր, այս գիրքս էր եւ այլն, գրականությունը բոլորը կար, ու ես կարդում էի աղոթք էի անում։ Այդտեղ հետաքրքիրն էր, որ այդտեղ կային 10 հոգի հայ, ես դրանց մասին էլ կասեմ, 10 հոգի էին այդտեղ, 9 հայ էին, մեկը պարսիկ էր, ազգությամբ հենց պարսիկ էր, որ ընդունեց քրիստոնեությունը։ Փառք Տիրոջը։ Ուրեմն այդտեղ այդ կամերային, որ նստած էինք, ես կարդում էի Աննայի աղոթքը, որ Աննան լացով աղոթք անում։ Հեղի քահանան գալիս ասում է, ինչ ես ասում է, հարբած եկել ես մտել ես տաճար, այնքան է լացով աղոթք անում, որ հեղի քահանան իմանում է, թե հարբած է, ու գալիս է ջղայնանում է, ասում է, ինչ ես, ասում է, ես հարբած չեմ, ասում է, Տերը կենթանի, ասում է, ես աղոթք եմ անում, ես իմ Աստծուն եմ խնդրում, հոգս եմ բերե, ասում է, գալ տարի Տերը քեզի ողորմություն կանի։ Հիշում եք այդ տեղը։ Ու ես աղոթք եմ անում, ասում եմ Աստված իմ, ես քեզանից մի բան եմ խնդրում, թեպետ անդադ Տերը գործում էր, անդադ հրաշքներ լինում էր ամեն օր, բայց ասում եմ Աստված իմ, ես կուզենամ ոչ հայի միջոցով, մի հատ այլ ազգի միջոցով դու ինձ մի հատ բան ասես, խնդրում եմ, մի բան ասա, ու լացում եմ։ Այդ հնդիկը, որ վերևս է, ճաշրանում, ինքը ճաշրանում էր աշխատում, ընդից անձեռնոցիկ էր բերել, մաքուր անձեռնոցիկ էր բերել, դե այնտեղ զուգանի թուղթն էր մեր անձեռնոցիկը, այդտեղ անձեռնոցիկ էր բերել, տվեց ինձի, ասաց վերցրե այս անձեռնոցիկը, ու վերցրեցի, ասի լավ մերսի, ու տենց հաջորդ օրը նստած ենք, ասաց լսի մի հատ բան հարցնեմ քեզ, ասացի ասա, դե արդեն մի քիչ անգլերեն գիտե, արդեն խոսում էի, ասաց լսի, երեք ով էր քո կողքին, ասում երեք ով էր, ասում իմ կողքին, ստեղ ես եմ ու դու ենք կամերայում, ասում դու որ լաց էիր լինում, ասում կրայ, ասում maybe Jesus, դե ինքը չի տեսել Հիսուսին, ընդհանրապես նկարն չի տեսել,
Maybe ասма angel ասma դու լացում էիր ինքը քեզ սիրում էր ինքը երկրորդ հարկից ուրեմն որ տեսել է էդի սս կպել է պատին վախից ու վերևից նայում է թե ինչ է կատարվում ու ես լացում եմ ասում դու լացում ես ինքը քեզ սիրում է ես աղոթք եի արել ասում եմ Աստվածի խնդրում եմ եթե դու ինձ հետ ես Եթե դու ինձ սիրում ես, գոնե ասա, որ սիրում ես, ուրիշ բան չեմ ուզում, ես որ մեռնեմ այստեղ, ես քեզ փառք եմ տալու, ինչ էր որ լինի, ես քեզ փառք եմ տալու, դու իմ Աստվածն ես, ես քեզանից չեմ հեռանալու, դու ես իմ կյանքը, որտեվ ես ինքս, գիտեք, այդ րոպեին այնքան մտքեր է գալի, որ դու չես կարա, չկա Աստված, անգամ միտք է գալի, չկա Աստված, ինչ որ արել ես այդ 35 տարվա քո կյանքը, դրանք օդ է ցնդել, դա չկա Աստված չկա, չի լսում քեզի, կամ էլ դու իր համար չկաս արդեն, ու այդ միտք էր գալիս, ես մտածում էի, դե Աստված որ չկա, էդի բացառվում է, որովհետև ես ինքս ասում եմ մեռել եմ, ես տեսել եմ, այդ ամեն բաները տեսել եմ, ասում եմ Աստված իմ, ես քեզ տեսել եմ, ես քեզ շոշափել եմ, ես ամեն անգամ քո հետ ապրել եմ, չեմ կարող ասեմ որ դու չկաս, բայց կարող է դու ես քեզ էլ պետք չեմ։ Ու այդ միտքը ես ընդունում եմ արդեն։ Կարող է ես քեզ էլ պետք չեմ, կարող է որ ջահել չեմ, եռանդուն չեմ, էս չեմ, ես քեզ էլ պետք չեմ, էլ արդեն գցել ես ինձ մի կողմ Տեր Աստված, չես լսում, չես խոսում։ Ու այդ ձև լաց է լինում։ Ու Տերը այդ հանդիկի միջոցով ես սկսեցի լաց լինել քո եղբայրներ։ Ասի Տեր դու կենթանի ես։ Ես գիտեի թե դու մոռացել ես ինձի, բայց դու կենթանի ես Տեր Աստված, դու էլ ինձ սիրում ես ու էլ գոռում եմ, ամբողջ այդ գոռում եմ, ալելույա, բոլոր լայում եմ, պաստոր, նորմալ է, you okay, ասում եմ, okay, արդեն okay, ասում եմ, ամեն ինչ լավ է, ու տես գոռում էի, սիրներ, Տերը կենթանի է, օրհնյալ լինի Տիրոջ անունը, մի օր այդպես մեր պատոհանները, ես միշտ որ պարկում եմ, ասես նեղ բարակ պատոհաններ է մերը, այդ բանդ, այսքան պատոհանա, ասես նեղ երկար, և պատոհանի մենակ այդ դեմնել շինություն է, մենակ այդ վերևից փոքր այսքան ծակ է, որ ես երկինքը նայում էի ու սկսում էի Տիրոջ հետ խոսալը, ներքևը հող է, չորացած խոտ էր, ասի Տեր Աստված, ամեն օր հելնում էի ասում էի Տեր, ես այս չորացած խոտն եմ, ես այս չորացած խոտն եմ, որ ոչ մի բանի պետք չեմ, իմ կյանքս այս խոտի պես անցավ ու գնաց, լացում էի ձև, ու այդ գիշերը երբ որ քնեցի, գիշերը երաս տեսա, մի հատ շատ սպիտակ սիրուն գառնուկ, գրկել եմ այդ գառնուկը, ասում եմ ես չեմ թողնի այս գառնուկը, ով գալիս ասում է այդ գառնուկը տուր թող ստեղ մնա, դու գնա, ասում եմ չէ, ես այս գառնուկից հետս պետքա տանեմ, ուր գնամ այս գառնուկը հետս պետքա լինի, արթնաց ասի Տեր Աստված, այս ինչ հետաքրքիր երաս էր, նորից ծնկի իջա որ տեղ աղոթ կանեմ, նայեմ տենամ այդ ամբողջ կանաչ խոտը, չորացած խոտը, ամբողջը կանաչ է, մի գիշերվա մեջ, եղբայրներ քույրեր, մի գիշերվա մեջ ամբողջ այդ չոր խոտը, դեղին չոր խոտ, ամբողջը կանաչ է, ասում Աստված իմ, ես ինչ նշան ես ցույց տալի ինձ, ես ինչ հրաշք է, օրհնյալ լինի Տիրոջ անունը, աղոթում էի ասում էի Տեր Աստված, ես ստե մենակ եմ, բալա մի հատ հավատացյալ չկա, մի հատ բան չկա, գոնե մի հատ հավատացյալն էր, իմ բերանով խոսանք, իմ լեզվով խոսանք արդեն։ Մի օր եկան ինձի ասեցին վիզիտ, արի գնանք հանդիպում, տեսակցության։ Վիզիտը, էդի ասում են ընդհանրապես, որ վիդեոզվանոկ է լինում, բան ասի կամ լոերն է, ինչ-որ մեկը երևի վիդեոզվանոկ է տվել, հելա գնացի, բայց տարան վիդեոզվանոկը, այս սենյակը տեսակցության տեղն է, ասին չէ, ստեղ չես մտնում, դու մտնում ես տեսակցության տեղը, ասում եմ Աստված իմ, տեսակցության տեղը ով պետք է գա ինձի տեսնի, կինս դե չի կարա գա, ով պետք է գա տեսնի, բայց դրա առաջ օրը աղոթել էի, ասում էի Աստված իմ, մի հատ գոնե ասենք նմուշ տեսնեմ, մեկին տեսնեմ, մի հատ հավատացյալ տեսնեմ, ու տես կանգնած եմ, ընդ պատոհանները, տեսակցության տեղը պատոհանա, մեկ է տեսնեմ հեռվից Գևորգ եղբայրս Արմեն աղբերս, չեմ ճանաչում, բայց Սուրբ Հոգին նշան դրեց, որ էսի եղբայրներն են, ու եկան, տես շփվեցինք,
Նրանից առաջ մի հատ Գագո եղբայր կար Դանիելն էր, չէ՞, Դանիելը իրանք էլ էին եկել։ Հիմա եղբայրները եկել են, ասում եմ Աստված իմ։ Հիմա լացում եմ, որ ես արժանի չեմ, որ ինձ եղբայրները կան։ Աստված իմ, ասում եմ, ինչի եկան եղբայրները։ Ախր ես ով եմ, որ իմ համար եղբայր է հենի, ես իմ որտեղից գա։ Դա շատ դժվար ճանապարհ է, մի 2 ժամ այդ մեզ սարերով, ձորերով եղբայրները գիտեն։ Աստված ջան, ինչի համար այս դժվար ճանապարհը եղբայրները եկան։ Հիմա լացում եմ, որ եղբայրները եկել են։ Դրանից առաջ լացում եմ, որ մի հատ եղբայր գա, հիմա եկել է եղբայրները։ Հիմա լացում եմ, ախր ես Տեր, այդ մարդը չեմ, ես արժանի չեմ։ Ես ով եմ հող ու մոխիրս, որ եղբայրները հելնեն գան, իրանց հոգսերը թողնեն գան։ Եղբայրները եկան, Տիրոջմով մխիթ արեցին, աղոթք արեցին, Սուրբ Հոգով սկսեցինք աղոթք անելը։ Այդ իմ համար մեծ բան էր։ Այնտեղ մարդ ես ման գալի, որ աղոթք անես Սուրբ Հոգով։ Դե շատերը այնտեղ Սուրբ Հոգու աղոթքը չգիտեն, ոչ մեկ համարյա չգիտի։ Մեկին եմ այնտեղ մի հատ ճարել եմ, որ Սուրբ Հոգով ասում եմ դու օտար լեզուներով աղոթք ես անում, ասեց հա։ Ասեցի արի գնանք աղոթք անենք։ Այտենց այդ ձև ճարել ես, ուրախանում ես մի հատ օտար լեզուներով աղոթք անող, ասում ես իմ լեզվով կխոսա արդեն։ Ու այտենց գալիս ենք փառաբանում ենք Տիրոջը։ Քույր եղբայրներ, այդ տարի 3 ամիս տևեց այդ ամբողջ իմ նստելը, այդ ամբողջ տարի 3 ամիսը ես չեմ ուզում սա բոլորը պատմեմ, մեծ հրաշքներով, այդտեղի հայրը ապաշխարեցին, Կալիֆոռնիայի, որ բերել էին, այդտեղ արդեն այդտեղ հայրը իրանք, ես ասել էի, էլ ոչ մեկի հայրին հետ չեմ խոսալու Աստծո խոսքը, այդտեղի հայրը իրանք ասացին ինչ կլինի, մեր հետ պաշտամունք արա ու աղոթք անենք, ու մենք այդտեղ հայերով արդեն, ու մեկ էլ այդ իրանցին, այդ պարսիկը մեր հետ էր, աղոթք էինք անում ու փառաբանում ենք Տիրոջը, 10 հոգի ենք, այն 4-ը հետ քաշվեցին, ասին ախպեր, մեր արդեն գործերը դզվում է, փառքասում, մենք հետ քաշվենք, էլ չեն գա այդ աղոթներին, բաներին, մեր գործերը արդեն սաղ դզվեց արդեն, ոնց որ հեսա շուտով մենք դուրս են գալու։ Մենք մնացինք այդ 6-ս, որի գործերը չէր ստացվում։ Ուրեմն մենք 6-ս դուրս եկանք, իրանք այդ 4-ով հլնդեղ են։ Այդ ում գործերը որ ստացվում էր, չեկան մեր այդ աղոթք անելու։ Իրանք այնտեղ մնացին։ Մենք 6-ս էլ դուրս ենք եկել ու լրիվ հրաշքով ենք, բոլորս հրաշքով ենք դուրս եկել։ Այդ հնդիկը նորից մի օր եկավ ինձ ասեց, լսի ասեց, դու գնալու ես միանալու ես քո կնոջը, նայ քեզ ինչ եմ ասում։ Այդձև գնացել եմ դատի ժամանակ, դատավոր ասեց, դու գնալու ես միանալու ես քո կնոջը։ Նույն բառերը դատավորը այդ բան ասեց, ասի այ քեզ բան են, որ ասում է երկու հոգի խոսքը հաստատություն է։ Քույր եղբայրներ ջան, ես խնդրում եմ, պաշտամունքը էս մենք վաղը չմիսոր, մենք կարող է հիմա մտածում ենք, դե այսօր պաշտամունքը այսօր չեմ լինի, վաղը կլինեմ, ինչ տարբերություն, ամեն օր Տերը քեզի սպասում է։ Ամեն օր Աստված քեզի սպասում է։ Մեզ Երևանում տես մեկին տես շատ շուտվա բան եմ ասում, տեսիր կեր եղել, տեսնում է որ Հիսուսը գալիս է, այն ժամանակ սետկաներ կար, տոպրակների փոխարեն, հիշում եք, տես սետկաներ կար, ասում է սետկաների մեջ ուտելիք կար, Հիսուսը գալիս է, սկսում է բաժանել այդ ուտելիքը, ու հետո որ գնում է, ասում է Հիսուս ջան, բայ այն մնացածը ուտելիքը այնի ումն է, ասում է էսի նրանցն է, ով որ բացակայեն այսօր։ Իրանց փայը տանում է, ժողովուրդ ամեն օր Աստված ուզում է մեզ հետ հանդիպի, ամեն օր Տերը կանչում է մեզի, ամեն օր Տերը սպասում է մեզի, քույրեր եղբայրներ ջան, Տերը սպասում է, ես շատ ժամանակ ասում, ես այսօր ժամանակ չունեմ, վաղը կլինի, վաղը ժամանակ չունեմ, սենց հոգս ունեմ, բան ունեմ, վաղը չեմ իսօր դու ժամանակ չես ունեմ, ու գիտեք մենք էտու մենք ասում ժամանակ չունեմ, ով որ մեզի ժամանակ է տվել, որ մենք ապրենք։ Աստված մեզի, այսօր Աստված մեր աչքերը բացել է, այսօր Աստված մեզի ժամանակ է տվել, այս ժամանակը ինքն է տալի, ժամանակը Աստծո ձեռքն է, քույր եղբայրներ, ես Աստծուն ասում եմ, ես ժամանակ չունեմ քո համար, բայց ինքը իմ կյանքը տվել է ժամանակի մեջ,
Ու ես իրան ասում եմ հեղինակին, ով որ ժամանակն է տալի ինձի, ես այդ հեղինակին ասում եմ, ես ժամանակ չունեմ քո համար։ Դուք պատկերացնում եք ինչքան ահավոր բան է այդ բանը, քույր եղբայրներ ջան։ Աստված ինձի կանչում է երկինք, երկիր ստեղծող արարիչը, ինձ սպասում է, ասում է տղես, արի, ես քեզ սպասում եմ։ Ես քեզ սպասում եմ։ Իսկ ես ասում եմ, գիտես ինչ, ես այսօր ժամանակ չունեմ։ Քույր եղբայրներ, դա աշխարհում ամենաահավոր բանն է։ Ու ես ամեն օր Տիրոջ հետ ասում եմ. Թող Աստված օրհնի ձեզ բոլորիդ։ Եկեք, ոչ թե ես ժամանակ չունեմ, ես ապրեմ իր համար։ Իմ բոլոր ժամանակս դնեմ իր ոտքերի մոտ։ Ինքը կենթանի է, ինքը ստեղ ներկա է։ Պատկերացնում եք։ Ինքը կենթանի Աստված է։ Այդ մի հային, որ ինքը այդ մեր վեցի մեջ էր, գնաց դեպորտ եղավ։ Նայեք Աստծո գործերը։ Գնաց դեպորտ եղավ, դատավորը իրան դեպորտ խփեց, եկավ ասեցի լսի, Հովո է անունը, Սակրամենտո է գնացել, ասեցի Հովո, ասեցի, դու հո Աստծո հանդեպ չարացար, մենակ անկեղծ ինձի ասա, ասեց Աշոտ ջան, ասեց, չէ, ես ասել եմ, թող Աստծո կամքը լինի, Երևան կեթամ, թե ստեղ կեթամ, թող Աստծո կամքը լինի, կարևորը ես ստեղ Աստծուն ճանաչեցի, ասի Տերը օրհնի, գիշերը եկավ պատուհանս խփեց, դռան վրա փոքր պատուհան կա, պատուհանս խփեց, ասեց Աշոտ, ասեց, ինձ տանում են արդեն վсё, դեպորտ եմ, ես եթում եմ դեպորտ, ասում Հովո ջան, ասում եմ, մխիթ արելու խոսք չունեմ, աղբերս, բայց գնա, թող Աստված քո հետ լինի, կարևորը Աստված ունես, ասեց հա, ասել եմ, թող Աստծո կամքը լինի, բերում են այս օֆիս, որ դեպորտ անեն, այս ասում է, դու Ամերիկա պետք է եթաս, ասում աղբեր, ես դեպորտ եմ, ասում է, չէ, դու պետք է Ամերիկա եթաս, քո թուղթը Ամերիկա է, ու հիմա ինքը Սակրամենտո է, հաջորդ օրը զանգում, ասում եմ, հասար Հայաստան, ասում այ աղբեր, ի՞նչ Հայաստան, ասում Աստված կենթանի, ասում այ աղբեր, ես Ամերիկա եմ, ասում ինձի ասեցի, որ դու պետք է Ամերիկա եթաս, ժողովուրդ, ես չգիտեմ, Աստծո գործերը ես չգիտեմ, Աստծո գործերը Տերը գիտի, բայց որ Տերը կենթանի ստե ներկա է, ու Տերը ամեն մեկիս հատիկ առ հատիկ գիտի, ով ես դու, ինչի համար ես, երբ որ լացում ես, խնդրում ես, աղոթք ես անում, Տերը քեզ տեսնում է, Տերը գիտի քեզի, Տերը քեզ ճանաչում է, ամենակարևորը, ոչ թե մենք ենք ընտրել Աստծուն, այս բանը ես ինձի Աստված ինձի բաց արել, ես էսի հասկացել եմ, ամենակարևոր բանը, եթե մարդ ընտրի Աստծուն, մարդը կհոգնի, կթողնի Աստծուն, բայց ոչ թե մենք ընտրեցինք Աստծուն, հապա Աստված մեզ ընտրեց, քույր եղբայրներ, եւ Աստված երբ ընտրեց, երբ որ ասում եմ մեղավոր էի, երբ որ մեղքի մեջ էի, երբ որ անապատի մեջ էի, դժվարության մեջ էի, Աստված սիրեց ինձի այդ ժամանակ, երբ որ ես մեղավոր էի, ու հիմա Աստված կանչեց, թող Աստված օրհնի ձեզ բոլորիդ, մեզ բոլորից թող Աստված օրհնի, քույր եղբայրներ, ձեր աղոթները շարունակեք, խնդրեք Տիրոջը, Տիրոջ խոսքից մի հատ համար կարդամ եւ վերջացնեմ։ Գործ առաքելություն սենց մի հատ հետաքրքիր համար կա գրված։ Եվ ասма եւ Աստծո խոսքը 6-րդ գլխի 7-րդ համարը։ Եվ Աստծո խոսքը կաճեր ու աշակերտներուն թիվը խիստ կշատանար։ Երուսաղեմի մեջ նույնիսկ քահանաներեն շատերը նոր հավատքին կհարեին։ Աստծո խոսքը կաճեր եւ եկեղեցին կշատանար։ Աստծո խոսքը աճելու վրա է։ Հիմա իմ Աստծո խոսքը իմ մոտ ցանվեց, մի սանտիմետր աճեց, հետո 2 սանտիմ կամաց աճում է, իսկ Աստված եկեղեցին շատացնում է, լեցնում է։ Թող Տերը օրհնի։